Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ, տեսնենք այսօր ինչպիսի օր է սպասվում ձեզ։ Քարտերը դնենք այստեղ։ Верховная жрица եւ շատ հետաքրքիր քարտ է։ Туз жезлов, որը խոսում է այսօր հնարավոր է ինչ-որ մտքեր գան, դա ձեր կարող է կապված լինել ինտուիցիայի հետ, միգուցե երազ կարող եք տեսնել, միգուցե նշաններ կարող է լինել, կամ դուք կարող եք ինչ միստիկ իրադարձություններում գտնել ինչ-որ կամ ծանոթանալ ինչ-որ անձի հետ, որից գալիս է ձեզ լավ էներգիա, բավականին երիտասարդի մասին է, որտեղ մեծ տարիքային տարբերություն կա։ Կամ մի հետաքրքիր միտք կարող է ծագել ձեզ մոտ, հա, կապված այնպիսի մի կնոջ հետ, միգուցե ով, սա տղամարդկանց համար, ով ձեզ համար կարող է հանելուկ լինել եւ կցանկանաք դուք այդպիսի կնոջ հետ ծանոթանալ, այսպիսի կանայք անհասանելի են, շատ խորհրդավոր։ Իսկ կանանց համար հնարավոր է դուք ծանոթանաք այդպիսի տղամարդու հետ եւ բավական ձեզանից երիտասարդ, որը բավականին ոչ սովորական անձնավորություն է երևում, հեռավորության վրա կարողանում է հա, ենթագիտակցաբար եւ ինտուիտիվ էմպատ անձնավորություն կարող է լինել, զգալ, թե կինը ինչ է սիրում, հա, ինչ է ներկայացնում իրանից եւ այլը։ Մի փոքր զգուշ եղեք։ Վերխովնայա ժրիցան է ձեզ զգուշացնում։